Ochun. Ochun. Bari Luz. My Hayrini kids. Այո։ Հասկացակ արդեն որ մենք մենակ ճամփորդվում ենք, ճանապարհ ենք գնել։ Այո, քաղաքից դուրս Դիլիջան ենք գնում, ժողովուրդ ջան։ Զուլուն դուստրանին եւ քուրի գաստրիկը։ Դիտին Բոբոսյանը անանի եւ Պարոն Արմենը Վարդանյա։ Ես ինչ նաև գործս հեշտացել եմ, մենակ չեմ։ Ես ունեմ սխմում ես կանձերը բանում։ Նայել եք մանի աստիճան, աջերմ աստիճան։ Այո։ Տասնվեց աստիճան է։ Ուղով Վարինգետում 70 է հիմա, կարաս ասես է, ինչ կան է։ 20 աստիճան։ Այո, չէ։ 67։ Մոտավորապես 67 աստիճան։ Այնոտ 70-ն ա ցույց տա։ Դե 67-ը կակրաս 18 ա ցույց տա։ 20-ը դա։ Դեն 20-21 աստիճան։ Ես ինչի՞, ընդդեմ դա խավելի, 3 աստիճան բարձր։ Ամեն լավ եղանակա։ Իլիջանում էլ 21, ես գրել եմ։ Կարելի ժամը ասեմ։ Ժամը 11-ից 20 րոպե։ Այո, տենանք եթե ենք Դիլիջան հասնելու։ 23 սեպտեմբերի դու ամսաթիվն եք ճասեցի։ Բայց ճիշտ է, սեպտեմբերի 23։ Դիլիջան մնաց 5 օր քեզ, հա։ Օրը ուրբաթ։ Օրն էլ ուրբաթ, ճիշտ է։ Ու տեսար ոնց լավացավ եղանակը, մենք երեք անհանգիստ էինք։ Շատ բայ, չէ, ինչի կանա, ես ասեցի որ լավալ է, քանը ասում որ հատ լավալ է։ Այգուն ընդ էլ լավ է։ Հա, ընդ էլ։ Դուրսը նստենք չմարսենք։ Դե ոչինչ, տակ շորեր վերցրել ենք։ Մի խոսքով ժողովուրդ ջան, մենք գնում ենք ձեզ էլ մեր հետ ենք տանում։ Այո։ Մնացեք մեր հետ։ Հիմա մենք անջատենք, մենք ինչ զրուցենք իրար մեջ։ Շատորից դուրս, հետո կմիանանք ձեզ։ Նա ճանապարհը հարթ, մարաթոնը բաց։ Հա, ինքնուրը մարաթոնը ճիշտ է։ Այստեղ էլ շատ սիրուն ամենքի չելեք։ Ստեփանես նոր արձանը, այս արձանը բերել է։ Էս ինչ արձան է, ճանապարհը։ Էս չի շուտացել այն աստղը։ Չէ, չէ, չէ։ Այն Չարենցավանի արձան։ Չարենցավանի մոտ է։ Հիմա նոր դասն են գտնելու։ Վերականգնել են։ Ճամուտային դրա գողանալը կանա էլ չեմ հասկանում։ Դե մի վախտ տանում են մետաղը հանձնում են էլի փողով։ Այդտենց առաջի այդ գենացվալի արձանը գողացել էին, հլա այդքան չուներ ինքը։ Ինքը Իրան գողացել էին, բայց հետո չգիտեմ ինչի վերադարձրեցին, երևի չեն կարողացել։ Չէ, քթել էին, ով պետք է վերադարձներ անես։ Քթել էին գողել։ Մեծ բարձված դիջե, ինչի՞ մտի գողանայ տպերի։ Դե ինքը չի բերում իրա ձեռով, այլ պրոստը հետո հետո գծնվել է ուղորը։ Մենք էլ շատ եմ տեղացի գողերով բանով գտել էինք։ Շատ ջղայն եմ, գիտես ինչի վրա, այն Զովետի դիմացը, առաջվա Զովետի, դե իմա համասարանը, այն այգու մեջ է բարեգործների արձանները, որ գողացել են սա։ Այդ տխուր բաներ, այն համասարանը… ԿԳԲ-ն… ԿԳԲ-ն դիմացի բանը, այգին։ Մտանք Սևան, գրաց էր ամնային դեպոս։ Եսա, եսա բանը Կերևա, Շնացուկը, մի անգամ Սևանը։ Դե կամերը պատրաստ են այդ։ Հա։ Եսա Շնացուկը պոչը Երևաց։ Ասել է, որ պարտել եմ Սևանը։ Շնացուկը պոչը պետի անցնենք նոր։ Նոր Կերևա։ Հրազդան գետը անայտը փոխանակ նկարի զրուցումը ուշացրեցիս։ Ուշացրեցի, այո, մարսնակար։
Արսնա քարի տերիտորիան շատ սիրում նա։ Հա։ Նույնը մտնեն, գերի մտնեն, որտեղ մի 10 րոպեով։ Մտան։ Ուր է սրանք կարող։ Որ մտնենք 10 րոպե չի լինի երկար։ Չէ, այդ ցուրտը այնտեղ շատ երկար չէ դիմա։ Հա կհայտնանա։ Ահա։ Մտնենք Արսնա քարի տերիտորիան։ Ոնց է, աչեր թե ձախներ։ Ես հավատում եմ։ Անկամս ներքև գնանք, հա, էլ չփորձենք։ Ահա, բայց էսենց չէր թե նենց։ Այլա նայեք։ Արսնակարը լավ է, Սեմոն ջան, քեսը։ Այ այնտեղ կապուտ։ Կոնսերվացրած։ Այ որտեղ որ երկինքը կապ։ Այստեղ պետք է իջնենք, գնա այդ։ Բայց ամենալավ տեղն է, ես չեմ։ Դե լավ, ստեղ իջնենք, ոչինչ։ Ես չգիտեմ ես ինչ է այս լողափը։ Պլաժը լավն է արդյոք, թե։ Չէ, սաղ շնորհակալություն։ Շլակբաումները փակ են։ Այո։ Չէ, միտեղ պետք է իջնենք ափի մոտ, չէ՞։ Մենք տնանք ստեղ ոնց կունթունեն մեզ։ Կոչվում էր Արևիկ Լուսոլ։ Հոպա, դա ֆրա գնա էլի, հոպա։ Ես ասում ենք էլի ֆրա գնա։ Դա ո՞վ ասում։ Ես աշխատողներ։ Հիմա չի, նա ձուկ են դերում։ Ես աշխատում եմ։ Հիմա դες։ Դստեղ կանգնենք։ Դե կրևետկա էր։ Հատ իջնենք Սևանի մոտ ու գնանք։ Խոլոդոկ։ Հիմա մարդիկ հաց են ուտում նստած։ Այնտեղ։ Ես ցրտին։ Հա, ուրեմն այդքան է բաց իրավիճակը Սևանի։ Ու էս է ափը։ Ափին պլաժ չկա, տես։ Պլաժ չկա, փաստորեն ասում եմ։ Ես գտնենք անայք մի բան։ Ասի ջան, ըստ է փագա, դե փագա, ի՞նչ ես գտնելու ըստեղ։ Աստղիկը արդեն լավ տեղեր ընտրելա։ Իջանք սենստեղ, ես մերոնք գեղեցկուհիները։ Գեղեցկուհին այնա հլը։ Ուր գնաց գլխավոր գեղեցկուհին։ Հա, այ անին ճիշտ ճանապարհ ընտրե։ Բատեսար ընկնելու էի։ Դե Սևանը արան ջրին մոտենալու հաշիվ չի, չէ՞ անի։ Այո, համամիտ է։ Դե սկսենք իջնելը։ Այսենց գալիս են։ Քամիչկա է, զարմանալի է։ Այն Արսնակարի մոտ լավ քամի էր։ Քամի չկա է, նկատում եք։ Քամին դաթար է։ Հա։ Այն կողմը Արսնակարի մոտ լավ քամի էր։ Իսկ ստեղ։ Իսկ ստեղ ոչ։ Ահա, աստիկն էլ եկավ։ Ես էլ կղզին, թերա կղզին։ Ես ինչ է, Facebook-ի համար եք կանգնել։ Ոչ մի այդ, ընդհանրապես։ Չէ։ Դիրքերը ընդունել եք, հա։ Այո։ Լավ է, Անի ջան, դու էլ կանգնի, Աստիկ ուր կորավ, գալիս էր։ Հա։ Սենց, ես էլ մերոնք Սևանի ափին։ Էն Աստիկը, ծառի հետևն է։ Պատնվել է Աստիկը, բանալ մենք։ Հա ջան։ Չէ, չեմ անջատի, ասա։ Չէ, չեմ անջատում եմ ուզեմ։ Մի վարկյան մի հատ էս ափը ծերիս ծեր ցույց տամ սենց։ Լուլուի ծիծաղը Սևանի ափին։
Անջատում եմ լուլու։ Աշալ լուլու ջան։ Ապա մեքենայի մեջ բան ունենք, է կարող ա բերենք, ստեղ նստենք էս։ Կողները սարևին տանք, ուտենք, վայելենք մեր էս Սևանի կարելի է ալիքները, հա, չէ, այո, բայց ուրեմն դու պետք ա գնաս, որտեղ մեքենայի դռները փակեցիր, կգնամ, կգնամ, պրոբլեմ չկա։ Ալիքների ձենը դուրս լսվում ա, հույսով եմ, ոնց լավն ա, հանգստացնու ա։ Անի մի հատ իկին անայրդի մեկը պարոն Արմենին իրար հետ նկար, իրանք կթարդը շատ դժվար են իրար հետ նկար ունենում։ Ես երկու հատ էլ ուրուն աշարքը։ Որ չնեղանա, հա։ Մնացածը Աստղիկը։ Եսա մի թեթև, շատ թեթև ուտենք ու շարժվենք։ Սնվենք, մի թեթև սնվենք։ Այո, մի թեթև չի խանգարի։ Սևանը ճանապարհ ենք հլը շարունակելու։ Տրամադրեց, ինչ անենք։ Շատ համեղ տիրաժ է։ Ապրես, ապրես։ Կարող է Աստղիկը ուրիշ բան սարքեր։ Ապրես։ Եվ հա։ Այսինքն ես չեմ իմանա, ես լույս սարքացնեմ ուտելու։ Բարի ախորժակ ձեզ։ Բարի ախորժակ ձեզ։ Համբի բան հաստատարը կարալի է։ Ահա բիվարը այս ընց է, հիշու՞մ եք։ Որի տեխնիկից որ դուս էին գալի, ես ահա բիվարն էր։ Ուրեմն այն վաղ լուլու, կոմունիստ թերթում մի հատ հոտված գրեցին, եսիմ 76-7 թիվն էր։ Մի հատ ուսանող, ինչ որ եսիմ ոնց փախել էր Ամերիկա, ու մտամ էս գրողը, կոմունիստի խմբագիրը, այնտեղ հանդիպել է այդ տղային, ու նա ասում է, վայ ոնց եմ կարոտել, հատկապես այն պոլիտեխնիկի մոտի պերաշկին այդ աղու բիբարով, ասում է, գիշերները հիշում եմ, մենք այն վաղ ծիծաղում էինք, այս կոմունիստները էս ինչ ապուշ բան են հնարել, բայց հիմա սկսում եմ հասկանալ, որ բացառված չի, որ ճիշտ էր։ Բայց պարոն Արմեն, մի բան եմ հիշացնել, հիշում եք ինչով էին փակտում այդ բաները։ Ինչեր։ Ավանգարդ թերթով, նյուզպեյպերներով, դրանցով էին փակտում այդ ձեթով բաները, մենք հիշում էինք։ Թերթի հոտն էլ հետը։ Կամ կվասի բաները, որ կարեն, նույն բաժակը սենց բոլորը խմում են, այդ ջրով պուլպուլակ դնում էին, այդ նույն բաժակը բոլորը խմում։ Ոչ մի բան, ոչ հիվանդանում էր, ոչ վարակում էր։ Այն վաղ հիվանդություն չկար։ Բայց մամաս ինձ այդ պիրաշկին չէր թողնում։ Այդ այնց խիստ մայրս ունեցել։ Զրկված եմ։ Խեղճ Անահիտը, բակ չի դուս եկել, պիրաշկի չի կերել։ Նորմալ մանկություն չի ունեցել, մի խոսքով։ Մենակ կարդացել ա, ու կարդացել ա։ Էլ մի ասա։ Ոքե պարոն Արմեն ջան, կեր քանի լրս սարում։ Հա, դա չեք թողում անջատեմ։ Հա, որ սարում ա արդեն ինչի, այ Լուլու ջան, ինչ եմ մտածում։ Մի հատ հլը մի րոպե միջև մտածելը, մի հատ այդ ծառերի գույների տարբերությունը մի հատ նկարի։ Էս լուլուի պատվերով։ Մուկ կանաչ, բաց կանաչ արդեն դեղնած, այն սիրում է։ Դեղնած, մուկ կանաչ։ Կարելի ա սկսեմ մտածել արդեն։ Այո, մտածի։ Սկսեցի։ Մտածում եմ անկախ նրանից, տղամարդը, կինը, Սևանը, իր կողքը միշտ լավ տրամադրություն է ալնում։ Չէ լուլու, Սևանի կողքը ես հլը վատ ժամանակ չեմ անցկացրել։ Հենց նույնիսկ հյուրերը, որ գալիս են, չէ՞ իրանց ինչքան լավ են զգում, ժպտում են։ Շատ տրամադրություն բարձրացնող է, չէ՞։ Պոզիտիվ տրամադրություն։ Այո, պոզիտիվ։ Կոպ ամեն է շատ գեղեցիկ ա, եմ անում ես, պարոն Արմեն։ Մի հատ էլ կանգնենք ճայերին նայենք, հա, այնտեղ։ Չէ, էլ չկանգնենք, ամ ջան, ուշա։ Ուշա արդեն։ Հիմա Դիլիջան պետք է հասնենք։ Չի, չի,
Ուրեմն չենք կանգնում։ Հետո իմ մոտը շուտ կանգնում, պարոն Արմեն։ Հա, ճիշտ ես ասում։ Դա սապակո, սա ճիշտ։ Դեգնացինք։ Դեգնացինք։ Դեպի Դիլիջան։ Լավ, ուսանք մեկի մյուս տարի կտեսնենք այս գեղեցկությունը։ Այո։ Ես հիշենք իմիջալը այստեղը կոչվում էր Արևիկ, շատ հաճելի լավ մարդիկ էին, հյուրընկալեցին մեզ։ Աստիկի լուլուի պատրաստած։ Պարոն Արմեն։ Ասա։ Մեր տրամադրությունը, երբ որ իրանց հանդեպ լավն է լինում, իրանցն էլ փոխադարձ մեր հանդեպ է լավ լինում։ Հա։ Այտենց էդ էլ կա, չէ։ Շատ լավ մարդիկ են։ Ես ուզեցա մի բան անեմ, ասեց բա եղավ անում։ Մենակ զգուշերի չընգնես, ստեղ էս հետ բանը դիշ։ Հայ ենք, չէ՞ ասում։ Հա։ Պոկվանք։ Վերջի հայացք։ Նետենք ուրենք։ Կապուտաչյան։ Երբ որ մտարում։ Չնայած ես ճանապարհին հենց կտեր։ Կանակաշյա է իհարկե։ Որ վերից է նկան, ոտորը կարճան։ Հա։ Հետա։ Անա այդ նկարչության դասեր է տալի ընդեղ։ Ֆոտոգրաֆիայի։ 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 Շնորհակալություն շատ։ Հաջողություն ձեզ, շատ մերսի։ Այս լավ աղջիկներին։ Գերամիջ ու աղջիկները լավն են, էլի պարոն Արմեն։ Շատ լավն են։ Ինչ ա երեք շալվարես։ Բաց կարելի ա դրած։ Իո։ Համարը ջրի գույնի։ Այս շինությունը աշկիս ինչ որ գործ են անում, որտեվ Անայիտը նկատեց խառաշուներ են։ Լավ կլինի հոյակապ տեղը։ Շարքին աշխատի։ Մի քիչ նայենք Սևանի վրա, հա, ընթացքում։ Անայիտ կապույտ է, բայց հա, հիմա դեռ կապույտ է։ Քանի՞ս նա, երկուս նա, հա, բայց են վերևի կետից մի հատ արժեր է։ Չի, լավ, մենք էս մեքենայով չենք կարող անել։ Այնտեղ չէ, Անայիտ, էս Սեմոյի կողքերը որ կա մի հատ բարձր տեղ։ Ա, եկեք էլի մի րոպե, Անին էլ իր համար նկարներ կանի։ Ինչ ասացիք։ Այո։ Մի ձայն ունեմ արդեն։ Փոքրամասնությունը։ Փոքրամասնությունը։ Ինչ մեծամասնությանը։ Այս քրտվիլակ է։ Քրտվիլակ են դրել արդեն։ Ես կարծեցի։ Այսքը չափերի չի փոփոխվել։ Հա, փոփոխվել։ Վերջացին իմաստուն էլ մարդ կանգնի անընդհատ։ Էսա։ Էսա, այս մեկը սոնո ամրանի։ Չնից քարտի քուզի դա բրա։ Զուփաճարովը։ Baba, elleri düşseniz düş. Laf kapıda, daha şey ismini düştü. Ben kapakı, ile kapakı ismini yapıyorum. Buraya nasıl kanın? Yes ki kanın. Yes o hanın düz ki gank. İlk ne ki ne ne çık zırıcık. Kebambasık. Kebambasık. Գեղամյան սարեր։ Ինչ հանգստություն է, չէ՞։ Լրիվ, բաղա։ Այդ ջրից դու էլ, չէ՞, փիցունսներ։ Եթե ելույթ եք ունենում, մոտիկ եկեք միկրոֆոնին, որտեղ։ Ուզում եմ ասեմ, էլի, ինչ կան պատերազմներ էս աշխարհում։ Իս հանգստությունը, ներքին հոգու հանգստությունը թողած, անգնում են եսի մինչի հետևից, պխտորում ամեն ինչը, համ իրանց շուրջը, համ իրանց մեջ, համ մարդկանց հոգիները։ Ասենց գեղեցկությունը թողած։ Պատերազմի մեջ նա դեռ չի որ իրանց մոտ դրտարավա չէ։ Ղեկավարներն են էլի
Բայց ժողովրդն է ազում խաղաղ կյանքը, բայց վերջ իրանց երեխեքն էլ են զովում, ոնց չի որ մենակ մերոնք են։ Դաշն ամառը ցանկիստ չի։ Չի Արմեն, որտեվ շուրջը մարդիկ կան, ժողովուրդ շատ կա, այ երբ որ սենց մեկուսացված է ինքը շատ լավն է, չէ՞։ Բայց քամին ուժեղացավ, գիտես, այնտեղ բաց տարած։ Այնտեղ շատ ավելի հանգիստ էր։ Մրսարանի ջան, ես էլ եմ մի քիչ տոշերս մրսում։ Դե գնանք չմրսեք։ Այս անգամ հագուստները չվեկալան։ Գնացինք։ Եվ որ կեմինը չէ ասեց։ Кусочек голубого неба спустился на землю. Хайрин. Да хайрин асинка. Это то таркманутюн на эрегерки. Ни котор мы еркинка и чела. Да котор мы еркин. Горе и чела. Севана танцует. Ничего, ареве мотав он сур, а? Ампи. Ареве сур, эй, горцы брая, мотнум хейнум, мотнум хейнум. Ты на горчин чалин, или чико он норошвум. Бацвум, а ты мотанум. Асико? Ասում եմ կանգնել չկա, մեկ կտոր գնում ենք արդեն։ Հա, տեր ես խոսքերից։ Այո, տեր եմ խոսքերից։ Տենանք, տեսնենք։ Բարի դեմի քիչ դժվար կլինի ես։ Օ, բարք տարածել։ Սենոն ես ես, ո՞ւ։ Չէ, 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 մի քիչ էլ ես կլինի։ Չէ։ Սենոյի մոտ է ջահերը, ինքը։ Ջահերը հա շատ-շատ են այնտեղ։ Հա, ճիշտ ես ասում, հա, ես է գրացալ։ Եսը։ Սեմոյի մոտ։ Ընդեղ էլ էր սիրում, հետաքրքիր է, որ իրանք այդքան զբաղված չէ, բայց դե միշտ զբաղված է Սեմոյի մոտ։ Ես ասում։ Հա, մի կեր, ահագինը մարդ կար նստաց։ Ահ, ես է ելի ծուկացուս է սեզոնի։ Սենց ասեղ կցեն ու տեղ չտեղ։ Ես եղել եմ, գիտեմ։ Հա։ Ոնց որ մի հատ գործարան էր, էլի։ Ես էլ որ միշտ հաց էինք ուտում, բայց քանի որ շատ ավելի լավ կերանք, էլ անիմաստը կանգնելը։ Դեղ էլ ծողովակ գյուղ աչի վրա։ Չէ, այլ շուտ ատում էլ է, բայց ես մոսը ես եմ շատ սիրում, բայց չգիտեմ ինչի համար։ Գայամի ականչներն ես ու լավ կվարվի, որտեղ ինձ համի կվարվի։ Լավ կվարվի, այլ։ Բայց կան դատավ։ Բայց է պետք ասել։ Իտ կանչի։ Կանչի։ Չէ, որ ասեցիր կարմրել էր այդ։ Ես տակացել է։ Տակացել է։ Տակացել է։ Սալան կվարվի։ Ողջի բայիկ։ Իմա որ դեղա։ Աբու Դաբի։ Բայց էլ է կգա, չէ։ Հա, ասացեն, բայա մամային հլը հետ կպի բերի։ Հա, բայց իշտա։ Մամային կպերի, երանք էրի կմնա։ Դե իշկան կմնա այդ չի գիտը, բայց մամային կպի բերի։ Չի արել հետ։ Հա, հետադաս չունի տո։ Բայց լավա, որ գործից կարա այդ կան բացակայի, չէ։ Ինքն է կոնկրետ ոչ մեկի հետ չի աշխատում։ Հա, բայց անընդհատ ինչ որ գործեր է, չէ։ Հա, դե հիմա ինքը իր ուժը ազգանում, հա։ Ահա, մոտենում ենք արդեն։ Չունելին նել նկարենք։ Մտանք։ Ես էլ դուրս եկանք։ Ո՞վ գիտես, չէ՞, ստեղով մետաքսե ճանապարհն անցել վախտի։ Այստեղ մի տեղ ինչ-որ գրած է։ Չէ, շեր, չէ, չանալ է, էլ չի անցնում, թարգիլ է անցնում։
արդեն եղել մինեկնա։ Ոչ միայն։ Նա եղել է փոխվել է գունը։ Դե որտեղ ես ճանապարհը լավ։ Սեպտեմբերը տաք էր էլի, այստեղ։ Արտացրել եմ։ Ես ինձ նոր այս տարի արեցի բան ասել, այս դասը։ Բայց ինչի՞ է։ Ստեղի միջալես լավ ասֆալտ են քռել բավականին։ Դու այդ եմ ասում։ Այնքան է եղել ու ես ասում եմ եկել արմենը որպես նորություն նույն բանը։ Ուշադիր չի երևի։ Այդ րոպ, հա, դու որ խոսում ես ինչ չի լսում։ Բայց ինձ էլ թվում է լսում ես։ Լրացնում եմ անայդ։ Դեց տպավորություն եմ կողքից թվում, հա։ Էխ, մեր մեկ անձրև չկա, չէ։ Այսինքն կանգնացնեմ դուրս գանք դուրսը նայեք։ Չէ, չէ, ես իրանց ասում էին ավտոյով հեռախոսում էին։ Ես բացել եմ որ նկարի, դա է հայեն Պալյանանը ընցած ես գալի ու դեռ մի ավտել տուն կա։ Ես ծառ ինչ հետաքրքիր է բանը որ չորի վրա ասած մի հատ երենակ, չէ՞։ Հա, ուշի սիրում նա։ Այնչ է տաքրիր այդ գյուղը։ Դիլիջանում ինչ նա շատ կուկուրուզն ու սունգը։ Են ծառիս ընկերը, չէ՞։ Հա։ Ես կարող եմ անակ այս դրոշները, որ կան ինչ ատեղ։ Չգիտենք։ Չնայած ես կողմից, որ անցնենք հիմա Երևան։ Լուլու ջան աշխատի իմանալ այդ ինչ էր։ Հեսա որ անցնենք կը կողմից կլինի։ Կարող է հոթել է փոքր։ Կարող է, այս ինչ է։ Ավարդին, ավարդին, ավարդին։ Յուրանոց, հա, ես ասացի չէ հոթելը։ Այստեղ միտեղ հեսա կոմպոզիտորների տունը կլնի։ Ու հիշացնեմ, մեծահասակները կհիշեն։ Ահա, այստեղ ճանապարհը արդեն սարքած չէ, հա։ Բայց աշխատում եմ, հա, բայց քիչ ուտեմ մնաց։ Հա, աչքում մի գոլ եմ սարքած դերեմ։ Հա, դեր մասը լավ սարքած է, չէ՞։ Ահալի սրա մասին է խոսում, ես ճանապարհ կոնկրետես որ նանա, հա, հանդացա երևի, հա, ես։ Այս մասը կոչվում է Ալավինա։ Ուստեղ ապրում են մալականներ, հիմա ոնց է, չգիտեմ։ Իսկ սրանից հետո Լուլու Դիլիջան հլը չէ ասաց, գալիս էր Աղբարաշեն։ Բայց հիմա նայես ես կոմպոզիտորների տունը։ Հոբիտները որտեղ լսելու չէ։ Էն հոբիտները։ Հա, ես ստեղ մտել ես։ Մի քիչ դանդաղ որ գնամ կտենանք։ Կոմպոզիտորների տունը հաստատ անցանք, բայց հոբիտները։ Ես ցուցանակ մտելնի հոբիտներին։ Ես կողմը, ես ինչ եմ նշում, այստեղ մենք ես մի կողմի վրա փոփոխ խառը, չու՞ն ես, ինչ լավ փոփոխ։ Հա, այդ հոբիտների գնալուց։ Հա։ Այսպես կանգնած, սպասում ենք, արդեն մի... 10 րոպե։ Ես կասեի 8:30։ Սպասում ենք, սպասում ենք։ Հա, այս տրակտորի հետևից մենք էլ գնանք Երևան։ Ոնց որ թե, հա։ Հա։ Գնացինք։
Իմանայի կամերան շուտ կմիացնի։ Հեսար հենց միացրեցի, միացրեցի։ Հիմա էլ ներքևի ժողովուրդն է, սպասում։ Այո։ Մինչև մենք։ Մի հատ տրակտորն է մեզի թողել իրան ապգնանենք, ինչքան լավ բան կստացվեր։ Բորջուրներն էլ են անում, շատ։ Ալիսան ինչ ասեց, շատ երկար է այս վիճակը ճանապարհը։ Հա, ի՞նչ է դա։ Այն կենտրոնի դեպի հեռ չէ ասում։ Ալիսան շատ Հայաստանով գիտի ինչ է կատարվում։ Դե իր գործը բնութ ճանապարհները, հա։ Ասում։ Ես եղդիկ մեղրիկները նոր են, սրանք չկային։ Հա, ճիշտ ես ասում։ Շուտ նորից ասում։ Ըստ արձան մենակ այդ բանն էր, այս սրանք։ Միմինոն։ Միմինոն։ Այն բանն էլ է նոր։ Արջուկները։ Հեսա քիչն ենք սախտ ուսում ասի։ Այո, պապայի հետ ենք եղել։ Այո, պապայի հետ եղել ես նկարվել ես անջ։ Հեղշ պապայ բաղթը չբերեց ես ունքը։ Ձերքի նրանի աշխատանքներ, ես ես հույսով եմ մեր նուրը չիչը, ես մերոնք, ես հակը գնանք լիչ, բայց մի իրոպ է ֆրունզիկ ենց նայենք, ես հիշում եք Լիոնովնա, ես Վալիկոն, Վալիկոն որ մեկներ, արդեն մորանում եմ, Ֆրունզիկը դե Ֆրունզիկ էր չէ հենց կինոյում, Խաչիկ, հա ճիշտը, դենում ես շուտ վանից չեմ տեսել կինոն, ես ա ձերն ես հենց մեկն էլ ա, մի խոսքով սենց, А что ты за ними встал? Эса мэр анинэлька га. Айс ранкер лулун асум норючу на чкар. Ягник нерен ичвер хайт нэвэл. Вилиджана ремонти меча. Эн арчэрнэл чкайн ими джайлэц. Նրանք էլ են նոր, ես են, արև ընգնում է, լավ չեմ տենում, ես էլ Դիլիջանի հուշարձանը, վերևից ին միջալս ժատ գեղեցիկ ծաղիկի նման, թե հենց ծաղիկա, Ես փողոցն է ոնց որ Կալինին էր, չէ կոչվում։ Չէ, փոխել են, Գետափնյա, ճիշտ էլ արել են։
Եգնանք Գատելեջի մոտ, հա։ Բարեկամացաք։ Այո։ Ես մեկը հերվից ինձ տված ուլիկա։ Տալենք մեր հետ։ Աստղիկը լավ տեղ է գտել ճիշտ։ Աստղիկ չքնես, լավ հով տեղ է։ Շունը եկավ Անի մոտ։ Եվ այդ եմ ասում։ Սիրվեց։ Անի, մի հատ հարց ունեմ քեզ։ Հայկական շները տարբերվում են ամերիկյանից։ Իհարկե։ Չէ լուրջ։ Չի գա, չէ լուրջ։ Թե ընդեղ երևի փողոցային շուն չկա, հա։ Այդ ենք ասում, չկա փողոցային շուն։ Հա, չկա։ Լուլուն էլ մեզ ա նկարում։ Հա, լուլուն բլոգեր ա դարեի միջայլոց։ Ստեղից ա սկսել փողը բանա, հիմա կգնա, ընդեղ ալիքը կբացի։ Չես ուզում լուլուն, դա։ Չէ։ Բայց լավ կստացվի մոտ չէ։ Էլենա, եկի Անայտը ասեց, կարաս ասես, որ գնա այնտեղ պարկի։ Անին ասեց, գնա պարկի, գնաց սուս, պուս այնտեղ պարկես, ժողովուրդ։ Անիս, որ անգլերեն ասեիր կգնաս, թե։ Փորձեմ։ Էլա անգլերեն ասա վեկաց արի ստեղ։ Բայց այն Սևը աշկի թարգմանիչն էր, գնաց։ Էնա։ Ես ինչ ա, գրքեր են, հա։ Այս ես տեղ, հա, ծխողների համար։ Ես սահմանն ա, ես ծաղիկներից ես կոմ կարելի ա ծխել, են կողմ չի կարելի։ Անենց հոյակավ տեղա ժողովրդ նստել ենք, չենք ուզում վեկանանք, չտեսնված օդա, ենը հայեր ընդեղ նստած, սաղ մորացած, ձերը վարեցին, հա, շատ հավեսա։ Սյո, ստեղ մնում ենք, ոչ մի տեղ չենք գնում։ Շներն էլ հագալի գնում են Անիի մոտ, ինչ-որ բաներ են իրար հետ խոսում, տուրիստներ են գալի գնում ավտոբուսներով, անընդհատ, մի հատ էլ վերևից նայենք, ու գնանք։ Ես էլ մերոնք գրադարանում նստած սաղ գրքերը։ Ա, անդեղ էլ միջալոս փողոցն է։ Բայց մի բան ասեմ, ես… Ուղջան, կեզ ադիմում, Արմենը նկարա… Հա, գնացել է լուվին։ Ասմ եմ ես Դիլիջանի գեղեցկացման, կայացման մեջ, ահակին մեծ դեր խաղաց այդ Ռուբեն Վարդանյանի դպրոցը, որ ընդեղ սարքեց, միջազգային էլ է։ Ես դա իմիջալուց, որ գործ էինք անում, նկարած ունեմ, գիտես վիդյո, որ գտնեմ։ Իմիջալուց իմ վիդյոները ամենալավը YouTube-ում լուլուն է գտնում, խպում է everyday ու օրինակ Պետրոսի մոտ են օրը, որ նստած էինք, մի ակնթարթում գտավ, մի հատ վիդյո, որտեղ Պետրոսը նոր տեսականի էր պատմում։
Էնքան լավ է, որ ինչ որ պլանավորել ենք, չենք անում։ Այսինքն ինչ որ պլանավորել ենք, չենք կարա անենք։ Ինչի՞ անանում, չի՞ է։ Արդեն ուշը գնում ենք ընդամենը գետապ։ Էլ հաղարդին էինք ուզում, էլ պարզ լիճ էինք ուզում, էլ… Բայց կարի՞ է գնալ, եթե բոլորը ուզենք, ռագալաստում։ Էլ ինչ գալասու իմ 4-ն է ժամը։ Ժամը 4-ն է եղել։ Բանը բանից անցա, բանայի ջան։ Այնտեղ այնքան հավես էր, որ… Լիճն էլ դեմներս էր։ Լիճը դեմներս… Պարզ լճում ենք, էլ ինչ տարբեր։ Խոսալու թեմաները բոլ, բոլ… Լավ, բամբասեցինք, ոնց որ որ պետն էր, այս 10 տարվա բամբասանք արեցինք։ Լոլեն սենց գալիս աստեղ լիցքաթափվում է, դե Ամերիկայում ընդունվաշի բամբասում է, լիցքավորում է, այը… Ամեն լիցքավորում է, նոր գնում է… Ինչ վատերմանքում է… Չէ, շատ լավ էր, շատ… Որորս են, նույնի շնիկները ուրախացան մեզ տեսան… Շատ, այն շնիկները արդեն հերթ էին կանգնել Անիի մոտ… Անի, ընդունելության ժամեր պետի գնեիր ընդեղ… Բայց ոնց լսեցի… Հա, զարմանալի էր… Ոնց իրա 1000 տարվա շուն են էր… Հա… Գնաց էլ ու պարկիր, սուսուպուս, գնաց ու պարկիր… Անին էլ ենքան հանգիստ ասեց, ասեց գնա ընդեղ նստի, ես ծազր առանց ձները պարձասները… Նստի չէ ասեց, ասեց պարկի… Պարկի… Գնա ասեց պարկի, ու գնաց պարկեց… Գնաց խելոք… Ահա, ասանք, հնումա մուտքը կրպենք, ես էլ այլ էլ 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 Շատ մոտի թեմա ես կապույտ եղևիների ինչքան եմ սիրում ես շատ սիրում Ռուսերեն ասում են ել սիրի բրիստը արծաթագին արծաթագին Գալուբը չէ ես ծառերն էլ արծաթագին Հիմա ուզում ես կպած ընես ասես գալուբը դու կարաս ասես գալուբը ահագին սիրմացրել են բայց սրանց տուալետը ես չէի հավանում ամեն գլխից Էլ մի մանրացի անեիդ Լավ, ստեղ մի տեղ կանգնենք, հա? Աստեղ մի տեղ պտի կայնես, ես կայլելով գնանք ընդեղ։ Հե, ես դոմիքները լավ են։ Որ դոմիքները, ես ես կայոննա։ Չէ, չէ։ Չէ, ինչ ես ես ընդեղ ջրեր կա, բան կա, ավցիլում տեղը կա։ Հա, դե գնամ ենք ունքշուն, բա Հա, բա չէ մի նշան։ Ահա, սենց, դե արդեն խոսացել ենք, որ հայերը շնորքով են ես հարցում շատ։ Այս ինչ չէի տեսե, Արմեն, ես մասը կա, դու տեսել էիր։ Ես մասը կաղա նոր էլ էլ նի չեմ անում։ Այլ էլ լիճա, նարդում լիճա, ոչ թե գետ։ Ես ուստեղ ֆայտոն եմ նստեկ աշտում։ Այ մնալու։ Ֆայտոն։ Հա, իմիջալուս հյուրանոցել էր գրած պաստորեն։ Հա։ Սրանք են, հա, հյուրանոցները։ Իս լավա, որ անձնել ոչ չի եղանակը։ Հա, լավ որ շատ լավ եղանակը։ Հա, ես ոնց էլ պատվիրած օր էր լինի։ Ես մի բաժակը ուզում եմ բոլորդ լսեք, լուլուջան ասա։ Մենակ լուլուն չի ասում, բոլորս ենք ասում։ Բոլորիս անունից։ Մերոնց, դիտողների կենասը, առողջ լինեն, հաջողակ լինեն, խաղաղություն լինի, ու մեր տղաների կենացը, որոնք պաշպանում են մեր։ Անայդ, միրոպ է, միրոպ է, տղաները մենք խմել ենք մի խառնի ալիքները
Մեր շացերի տիկին Էմայի կենացն եմ ուզում խմեմ։ Վայ, ի՞նչ լավ բան ասացի Լուլու։ Ես բոլորը սիրամ շատ-շատ։ Գեծես։ Տիկին Էմա, մենք ձեզ շատ-շատ սիրում ենք։ Տիկին Էմա ջան, ձեզ հիշում ենք, սիրում ենք։ Ինչ որ անում եք, շատ շնորհակալություն, ինչ որ արել եք, շատ շնորհակալություն ձեզ։ Շատ լավ։ Ձեր կենացը առողջ երեք։ Ես կամաց-կամաց ծուծի եմ աչկայան, ծարդի չի։ Այո, հանձինս տիկին Էմայի փաստորեն։ Բոլորի կենացը, բայց հանձինս։ Մեր բոլոր դիտողների կենացը։ Առողջ լինեք, ծուծի Էմա ջան։ Հրաժեշտի պահը եկավ, լավ մնաք, ստեսյուն ձեզ, շնորհակալություն շատ, առողջ եղեք, ինչպես միշտ կասի տիկին Անահիտը, արի մոտիկ Անահիտ ջան, ինչ կասես Լուլու ջան, ես դու ասում ես առողջ եղեք, ես ասում խաղաղություն, ամենակարևորը այո, խաղաղություն մեզ, մեր պետությանը, ընդհանրապես աշխարհի եւ ամբողջ աշխարհի միշտ ջրի պես խաղաղ լինում։ Միշտ առողջ։ Երկրում եւ իրանց հոգիներում։ Ուզում եմ հասկանամ անձրևակցություն։ Չէ, չէ, ձկներ կան։ Այդ ես էլ սկզբից մտածեցի անձրևը, բայց պարզվեց ձկները, նայեք։ Ես էլ մեր ծանոթ բադիկները։ Չէ, սագեր են, չէ՞։ Սպիտակալ սագա են, նրանք բադիկներ են, գույնավորներ։ Եկեք իրանց հարցնենք, իրանք ավելի ճիշտ կասեն։ Ներեցեք դուք ով եք։ Ո՞րց եք ինեք պատկանում։ Հələ տես ոնց է խնդրում, որ ուտելիք գցեն։ Մենք էլ թողեցինք սա խացեր ընդդեմ։ Բայց այդքան ձուկ կա այդ բանում, չեն բռնում ձուկ իրանք։ Ձուկը կերել են արդեն, հիմա ուրիշ բան են ուզում։ Ձուկը պետք է մի քիչ աշխատել, որ բռնել, իսկ հացը ավելի հեշտ է։ Գնացինք, շատ շեղվեցինք։